Որ եղբայրս կար, կարող ես զգուշակել։ Ես զգուշակություններով չեմ զբաղվում։ Ես դառնալու եմ Pride Jerry-ի արքան։ Օ՜, հրաշալի է։ Հայրիկս հենց նոր ցույց տվեց ամբողջ թագավորությունը, եւ ես այդ ամբողջը կառավարելու եմ։ Այո, ներիր, որ հրճվանքից չեմ թրջկոտում, մեջքս ցավում է։ Որ եղբայրս կար, երբ պարքա դառնամ, ով կլինես դու։ Պոզավոր խոտակեր։ Դու այնքան տարօրինակ ես։ Չես էլ պատկերացնի, թե որքան։ Ուրեմն, հայրդ ամբողջ թագավորությունը ցույց տվեց։ Այո, այո։ Իսկ նա ցույց տվեց, ինչ կա հյուսիսային սահմանից այն կողմ։ Դե ոչ, ասաց այնտեղ վտանգավոր է։ Եվ նա մի անգամ այն իրավացի է, այնտեղ շատ վտանգավոր է, միայն խիզախներ են այնտեղ գրում։ Բայց ես խիզախ եմ, ինչ կա այնտեղ։ Ներիր, Սիմբա, պարզապես չեմ կարող ասել։ Ինչու՞։ Սիմբա, Սիմբա, ես ուղղակի փորձում եմ ապահովել իմ զարմիկի անվտանգությունը։ Իհարկե, չէ՞ որ ես քո միակ զարմիկն եմ։ Դրա համար առավել եւս պետք է պաշտպանեմ քեզ։ Փղերի գերեզմանոցը երիտասարդ արքայազնի տեղը չէ, օհո։ Փղերի ինչը։ Օհո։ Օ, սիրելիս, ես շապիտ շատ խոսեցի, դե կարծում եմ վաղ թե ուշ կիմանայիր սրա մասին, չէ որ դու այնքան խելացի ես, պարզապես խոստացիր, որ երբեք չես այցելի այդ ահավոր վայրը։ Խոստանում եմ։ Ապրես տղաս, վազիրը զվարճացի և հիշիր, սա մեր փոքրիկ գաղտնիքն է։